Քաղաքացու օրվան նվիրված «Խաղաղության ձայնը» խորագրով փառատոնը ֆինանսավորվել է Ֆաստ բանկի կողմից, որը պատկանում է Վիգէն Բադալյանին, առավել հայտնի Ֆիվարոյի Վիգէն անվամբ։ Domino Production-ից Փաստինֆոյին հայտնել են, որ փառատոնն ամբողջությամբ իրականացվում է հովանավորների միջոցով, պետական բյուջեից որևէ գումար չի տրամադրվել։ Հովանավորների տրամադրած գումարի մասին տեղեկություն տրամադրելը փոքր-ինչ կոմերցիոն գաղտնիք է, չենք կարող հայտնել։ Պետական բյուջեից բացարձակ հատկացում չկա, հովանավորը Ֆաստ բանկն է, բոլոր բաներների վրա գրված է «Միայն բանկն է», նշել են Domino Production-ից։ Ինչ վերաբերում է համաշխարհային արտիստների ընտրությանը, ապա հայտնել են, որ նրանց հետ բավականին երկար ժամանակ, շուրջ մեկ տարուց ավելի, բանակցություններ են ընթացել։ Նկատենք, որ համերգի խորագիրը բավականին համահունչ է Քաղաքացիական պայմանագրի նախընտրական քարոզչությանը։ Այդուհանդերձ, ընկերությունից վստահեցրել են, որ փառատոնի անվանումը իրենք են ընտրել, իսկ անցկացումը կրելու է պարբերական բնույթ։ Ֆիվարոյի Վիգենի հովանավորությամբ կազմակերպվող համերգին ելույթ կունենա նաև Փաշինյանն իր վարչաբենդով։ Օրն էլ թերևս պատահական չի ընտրվել։ Ցեղասպանության զոհերի հիշատակը ոգեկոչելու հենց հաջորդ օրը, կարծես մեկ ուրիշ ավելի հարմար օր չկար։